Ում շահերից էր գործում Փաշինյանը՝ փաստացի փչացնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Արդյոք ժողովրդի, ռուսների հետ հայերի հարաբերությունների վատ լինելը կարելի է դրական համարել։ Ում էր ձեռնտու։ Եթե ասեմ ներկայիս իշխանությանը, չեմ կարող ասեմ ու ապացուցեմ, որովհետև ներկայիս իշխանությունը համես կողմն է, ամեն կողմ։ Իրանք էլ գլխի չեն, ինչ են անում, ինչ են ուզում։ Ոչ ռուսից են փող գալիս, ոչ այն կողմն են գնում, ոչ այն կողմը։ Եվրոպային մենք ընդհանրապես պետք չենք։ Նույն Վրաստանը եկալ, նույն Ուկրաինան, ինչ Եվրոպա։ Մեզ հայերը իրենք իրեն չեն ընդունում, եվրոպացին հային ընդունում է։ Ասում է՝ դու կիրովականցի ես, դու լեննականցի ես, դու ղարաբաղցի ես, դու եսի մարտունեցի ես, բայց հայ են, չես առնում։ Այսօր կա Զանգեզուրի միջանցքը, թեկուզ ամերիկացին կայնի, դա նույն թուրքն է։ Նույն ՆԱՏՕ-ի անդամն է, կարող է թուրքը հային վրա նեղի, ճնշի, Ամերիկան գա օգնի կամ Ֆրանսիան։ Ինչ տարբերություն։ Տարբերություն չկա թուրքի եւ ամերիկացու միջեւ հիմա։ Ոչ մի տարբերություն չկա։ Նույն ՆԱՏՕ-ի անդամ է, ոնց կարա, ասենք։ Ես չգիտեմ ում ա ձեռնտու, բայց որ մեր հասարակ էն իրա քրտինքով փող աշխատող, թե գյուղացուն, թե թեկուզ տաքսու վարորդին վնաս ա, էդ միլիոն տոկոս։ Ում ա ձեռնտու, գնացեք էդ հարցը հենա իշխանավորներին տվեք, ախպեր, ասա, խի էս երկիր էս վիճակի բերեք։ Կարաք, չէ, անեք, ոնց ասեմ, ձեր ուղեղը մի քիչ աշխատացնեք, խելացի քաղաքականություն վարեք, ոչ թե դեմ գնաք, այլ սիրաշահելով, ես շատ գիտեմ, քո գործը առաջ տանես, որ քո տնտեսությունը, հիմա ես քեզ եմ հարց տալիս, որ հիմա մեր տնտեսվարողները, լոգիստիկայով զբաղվող ընկերությունները այսօր ընկան։ Հիմա մարդիկ ամիսներով լարծում լռված են։ Մի հատ կարող եք ասել, հնարավոր է դրանից խուսափել, թե չէ։ Ես ասում եմ, 100% հնարավոր է։ Ուղղակի պետք է լեզու գտնել այնտեղ։ Ինձ համար թուրքը թշնամի է, ես էլ հայամետ եմ։ Կարաս գնա Թուրքիա չէ, Ռուսիա հետ լեզու գտի, որ մեր հայերիս Հայաստանի գործը առաջ գնա։ Արևմուտքի հետ լեզու գտի, որ էլի մեր գործը առաջ գնա։ Պարսիկի հետ լեզու գտի, պարսիկն ա քեզ օգնության հասե 90-ականներին, որ քո գործը առաջ գնա։ Թուրքի հետ հացը չենք կիսի, ոչ մի բան, թուրքը մեր թշնամին է։ Դարերով մեզ խաբե կոտորել է։ Հիմա նայեք, Շահումյանի շրջանը ոնց հանձնվեց։ Էլի ժողովրդին խաբեցին, լրիվ մայկա տրուսիկով ժողովուրդը անտառներ ընկած տուն եկավ։ Նույնը Արցախը կատարվեց։ Անընդհատ նույնը մեզ հետ կրկնվում է, մենք մեր պատմությունից դասեր չենք անում, հավատում ենք ինչ-որ, ես ում կողմից ֆինանսավորվող ինչ-որ խմբակների։